Հայաստանի Հանրապետության կառավարությունը, որպես ռազմավարական նպատակ, որդեգրել և իրականացնում է նախադպրոցական տարիքի երեխաների համընդհանուր կրթության ապահովման քաղաքականություն։ Սակայն նախադպրոցական կրթության և ծառայությունների շարունակական մատչելիության ապահովման համար սահմանված չէ ֆինանսավորումը կարգավորող նորմատիվային իրավական ակտ։ Դրա բացակայության պատճառով խիստ տարբեր են համայնքային նախադպրոցական հաստատություններում երեխաների կրթական ծրագրերի իրականացման նյութատեխնիկական և ուսումնամեթոդական պայմանները, նախադպրոցական մանկավարժական կադրերի վարձատրությունը։ Նախադպրոցական ծառայությունների ֆինանսավորման համար մի դեպքում ելակետային է համարվում երեխաների փաստացի միջին հաճախումների թիվը, մյուս դեպքում հաստատության տարիֆիկացիայով հաստատված պլանային թիվը, արդյունքում ֆինանսական հատկացումների զգալի տարբերություններ են ստեղծվում։ Այլ խնդիր է նախադպրոցական տարբեր հաստատությունների կողմից իրականացվող ծախսերի անհամամասնությունը և դրանց ֆինանսավորման էական տարբերությունները համայնքից համայնք, ինչպես նաև Երևանի տարբեր վարչական շրջաններում։ Հաստատությունների մանկավարժական անձնակազմի աշխատանքի վարձատրությունների չափը միևնույն կրթական ցենզի, միևնույն ստաժի առկայության պայմաններում շատ տարբեր են։ Բացակայում են նաև ՀՀ օրենսդրությամբ սահմանված աշխատողներին ուղղվող խթանման ֆոնդի հնարավորությունները։ Ներկայացվող ֆինանսավորման կարգը նպատակ ունի կանոնակարգել դաշտը, առաջարկելով միասնական մեթոդաբանություն նախադպրոցական հաստատությունների ֆինանսավորման մասով։ Առաջին փուլում կգործի իբրև պետական բյուջեից ֆինանսավորման հատկացման մեթոդաբանություն, հետագայում կարող է նաև ուղենիշային հանդիսանալ ոլորտի ֆինանսավորման համար ընդհանրապես։ Բացի այդ, հաշվի առնելով, որ համաձայն վիճակագրության նախադպրոցական կրթությունը հատկապես դժվար հասանելի է որոշ խմբերի համար, որոնք այդ ծառայություններից օգտվելու համար կարիք ունեն հավելյալ աջակցության, ինչպես նաև առաջնորդվելով նախադպրոցական կրթության մասին օրենքով սահմանված առաջնահերթություններից, նախագծով առաջարկվում է ֆինանսավորում իրականացնել հետևյալ խմբերի երեխաների համար ներկայացվող ժամանակացույցով։ Առաջին, 2022 թվականի սեպտեմբերի 1-ից կրթության և զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար, 2023 թվականի սեպտեմբերի 1-ից ընտանեկան նպաստ ստացողների համակարգում հաշվառված ընտանիքների երեխաների համար, 2024 թվականի սեպտեմբերի 1-ից 3 և ավելի երեխա ունեցող ծնողների երեխաների համար, 2025 թվականի սեպտեմբերի 1-ից զինծառայող ծնողի երեխաների համար։ Պետական բյուջեից 1-20 հաշվարկով ֆինանսավորումը կազմում է շուրջ 425,000 դրամ տարեկան կտրվածքով և ենթադրում է, որ պետական բյուջեի ծախսային մասը կավելանա։ Նախագծում տրված են նաև այդ կանխատեսվող տվյալները։ Հավելեմ, որ ներկայացված կառավարության որոշման նախագծի ընդունումը նախատեսված է նախադպրոցական կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 23-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետով։ Հաշվի առնելով Վերո Շահադրյալը, առաջարկում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն։ Համեցեք, հարցեր։ Չկան հարցեր։ Մենք ըստ էության, այստեղ ինձ մոտ մենակ մի հարց, երկու հարցածակում, մեկը պարզաբանման նպատակով, փաստորեն մենք 1-20-ի հետ կապված ֆինանսավորման չափականակն ենք ավելացնում կոնկրետ խմբերի հասցեականությունը ապահովելով, ճիշտ եմ հասկանում։ Այո, պարոն վարչապետ, և այդ խմբերը փոփոխվում են մինչև 2026 թվականը, 22 թվականից սկսած։ Առաջին դեպքում 22 թվականից ներառվում են այս ցանկում, ուրեմն զարգացման և կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող հաշմանդամ տարբեր երեխաների, այս խումբն է 22 թվականի հաջորդ տարվա սեպտեմբերի 1-ից, 1 տարի անց ավելանում է, այսինքն հաջորդ
խումբն է գալիս Տիրախային, որտեղ ներառված արդեն նպաստ ստացող ընտանիքների երեխաները, սոցիալական անապահով այդ խավի երեխաները, հաջորդը, ուրեմն մենք ունենում ենք արդեն այն ընտանիքի երեխաները, որտեղ կան 3 եւ ավելի երեխաներ, սա 24 թվականն է եւ վերջապես 25 թվականին ավելանում են, ուրեմն զինծառայող ծնողների երեխաները, առայժմ այսքանով ավարտվում է մեր այս ծրագիրը։ Շատ լավ, երկու դիտարկում այդ կապակցությամբ։ Առաջինը, մենք փաստորեն 2022 թվականի սեպտեմբերի 1-ից հնարավորություն ենք ստեղծում, որպեսզի դաստիարակ ուսուցիչների աշխատավարձերի որոշակի բարձացում տեղի ունենա որոշակի հատվածներում։ Հիմա ես առաջարկում եմ հետևյալը, որ մենք որպեսզի հատվածական չգործենք, մենք պայմանավորվենք, որ աշխատավարձի բարձացումը տեղի ունենալու ատեստավորումից հետո, այսինքն մենք բարձացնելու ենք միայն այն ուսուցիչ դաստիարակների աշխատավարձը, որ ինչպես մենք խոսել ենք բազմիցս, անցած կլինեն ատեստավորում եւ հաստատած կլինեն իրենց որակավորումը։ Ինչքան էլ որ մենք այս փուլում առայժմ խոսում ենք տարբերությունները համահարթեցնելու եւ հավասարեցնելու մասին, միևնույնն է, եթե մենք ավել ֆինանսական միջոց ենք ծախսում, այդտեղ պարտադիր որակի բաղադրիչը պետք է ներկա լինի։ Հետևաբար այս կետը ուժի մեջ է մտնում պայմանով, ոչ թե այս կետը, այլ աշխատավարձերի բարձացման մեր պարտավորությունը, որ կարող է բարձացվել միայն որակավորումը հաստատած, վերահաստատած ուսուցիչ դաստիարակների աշխատավարձը, սա առաջին դիտարկումը։ Հաջորդ դիտարկումը հետևյալն է. 2024 թվականի սեպտեմբերի 1-ից 3 եւ ավելի երեխա ունեցող ծնողների երեխաները։ Մենք սրա հետ կապված ունենք այլ ծրագիր։ Նաև մենք ունենք, արդեն խոսել ենք, որ երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի համար, ես դա նախընտրական շրջանում ասել եմ, պետք է սահմանենք մեր, այսինքն նպաստ, որը քաղաքական առումով անվանում ենք տուրք երրորդ եւ հաջորդ յուրաքանչյուր երեխայի։ Ես կարծում եմ, որ այս մասում մենք պետք է այս կետը կանխենք, այսպես ասած, դեռ պայմանական թողենք այստեղ, որովհետև եթե մենք այս գումարը բավականին շոշափելի աջակցություն ցուցաբերելու ենք երրորդ եւ ավել երեխա ունեցող ընտանիքներին, հետեւաբար մենք այս միջոցները, որ պիտի ծախսենք այստեղ, մենք պետք է վերահասցեագրենք, որպեսզի կամ էլ մեխանիզմը, այլ մեխանիզմ գործի, որ այդ գումարները հաշվանցվեն եւ հաշվարկվեն, որովհետեւ ճիշտ չի լինի, որպես այդպիսի մեծ ճեղք առաջանա տարբեր երեխաների միջը։ Այսինքն այս երկու պայմանը, ես չգիտեմ հիմա սա մենք ոնց ենք արձանագրում որոշման մեջ, բայց արձանագրենք, որ այս երկու պայմանը պարտադիր է, որպեսզի մեր քաղաքականությունները ներքին կապերը չկործնեն։ Սրանից հետո մենք պետք է պայմանավորվենք հետևյալը. կրթական համակարգում մենք պարտադիր պետք է իրականացնենք աշխատավարձերի բարձրացման քաղաքականություն, բայց այդ քաղաքականությունը չի կարող տեղի ունենալ առանց որակավորման, բարձրացման եւ որակավորման հաստատման։ Բոլոր մենք պետք է համոզված լինենք, սա ռազմավարական հարց է, որ մեր երեխաների հետ աշխատող մարդիկ ունեն պատշաճ որակավորում եւ տիրապետում են պետության կողմից ընդունած չափորոշիչներին, դրանց իրականացման հմտություններ ունեն, որից հետո մենք իհարկե պետք է նրանց վարձատրության չափերը մեծացնենք։ Սա որպես սկզբունք հետագա բոլոր որոշումների համար եւ նաեւ երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի հետ կապված մեր քաղաքականությունները տարբեր ոլորտներում իրականացնելիս մենք պետք է հիշենք, որ այդտեղ բավականին լուրջ ծրագիր ունենք եւ այսպես ասած ծրագրերի ներքին կապերը չպետք է կորցնեն, դրանք իրարից կտրված չպետք է դիտարկենք, այսքանը։ Որոշումը առաջարկում եմ, քվեարկության կդնեմ այդ փոփոխությունները հաշվի առնելով, որպեսզի համապատասխան ձևակերպումներ արվեն։ Կան այլ հարցեր, դիտարկումներ։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը,
դեմ չկա, որոշումն ընդունված է։